հաստատ ֆինանսվել, սակայն որպես հենց առաջընթացը սկսենք նրանից, որ խոշտաման դեպքերը ծնողներից ակնհայտ հեղափոխվել են ոստիկանության մասներ, որտեղ հասարակությունը պատրաստական մտք չունի ու հզորություն չի իրականացվում. Ուրեմն ասել են նրան, որ ցանկացած մանկական վնասվածքով ծնողը ընդունված անձ գրանցվում է մանկական վնասվածքը ու բարոյական վարչակազմի կողմից իրազեկում է տրվում մանկական վնասվածքի վերաբերյալ. Այստեղ չնայած, որ դա առաջընթաց է, այստեղ նորից խնդիր ունենք, որովհետև անձը նույն բարույթն իրականացող մարմնի մոտից մանկական վնասվածքով մտեր է ձեռք ձեռքով ու վարչակազմը, ով որ իրականացել է մանկական վնասվածքը, իրեն իրազեկում է տալիս, որ գիտեք, ձեր մոտից մանկական վնասվածքով անձը ընդունվել։ Հետևաբար գործը հատկանշական չի հասնում ու ուշադրություն չի իրականացում։ Այստեղ խնդիր ունենք փաստաբանների հետ կապված, պետք է փաստաբանները լուրջ հետևողական լինեն։ Լինում են դեպքեր, որ խնդիր որպես այդպիսի փաստաբանների հետ է կապված, լինում են դեպքեր, որ ահազանգ է լինում, խումբը գրում է ահազանգով, հետևողական է գրություններով ամեն ինչ, ու փաստաբանի հետ զրույցերի ընթացքում չեն համագործակցում խմբի հետ։ Այսինքն իրենք ասում են, որ մենք կարող ենք ձեզ ինֆորմացիան տալ, դուք զբաղվեք։ Այստեղ լուրջ խնդիր ունենք փաստաբանների կողմից։ Հետ իրենք գալիս են քննիչների հետ, թե ոստիկանների հետ փոխհամաձայնում։ Շատ բարի։ Իսկ պետություն եւ իրավապաշտպաններ կամ այդ իրավապաններ փոխհարաբերություն, այսինքն պետության կողմից դուք տեսնում եք թափանցիկություն, թե հակառակը թաքցնում են փաստերը, ձեզ մեջ է աշխատել, թե դժվար է։ Ես ոստիկանության մասով ասեմ, թափանցիկություն այդպիսին խումբն է փորձում ինչ-որ ձպողների գործնության միաբեր թափանցիկություն սփռի, հասարակություն որպեսզի տեսնի, բայց ոստիկանության կողմից լինում են խոչընդոտներ խմբի աշխատանքների ձևաբերյալ, մենք այժմ մետ խոչընդոտներ վերաբերյալ աշխատանքներ ենք տանում, կարգում փոփոխություններ կատարելու համար, այն ինֆորմացիան, որը խումբը հնարավորություն է ունենում բացահայտելու, ոստիկանությունը ամեն կերպ փորձում է այդ ինֆորմացիան մեծացնել, որ խմբին հասանելի չլինի։ Շատ լավ, հաջորդ, եթե կարելի է, նույն խնդիրը, եթե կարող եք ձևակերպումով գնահատել, շատ ավելի լավ կլինի։ Մեր չենք մասնավորեցնում, արդեն ամփոփում ենք։ Ընդհանրապես, երկու մասով է, փոփոխություն կարծած կա երկու մասով, կա դեպի լավը կա, դիքի դանդաղ է գնում, շատ մեծ փոփոխություն ենք կարծկովակում, կարում ենք նոր ներդրել փոփոխություն ենք հատետից, որ կլինի թափանցիկության իմաստով, ոնց նշեց եք պատրաստ 4-ից 5-ից մեծ փոփոխություն է կտրում ավելի դեպի լավը, դեպի դրականը, դեպի դրականը նաև արտադրության նախարարությունը, քրեական վարչությունը ավելի ոչ միայն թափանցիկ են, այլ պատրաստական են աշխատելու, խոչընդոտելու մասով։ Ներկայացության մեր խումբը, եթե համարենք տարիներ առաջ, կարելի ասել տարի 1-2, եթե լինի, այն էլ այդ անձը անբավական պատասխանատվության է ելնելու։ Խոչընդոտել քանին համակարգային խոչընդոտներ, այսինքն նախարարության կոմիտեից վարչության կոմիտեից այդպիսի խոչընդոտներ չկան, ու նույն վարչությունը նույն նախարարությունը ամեն ինչ փորձում է դրանարկել, որ չլինեն։ Չնայած որոշակի դեպքեր պահակասություն է ստացվում, բայց այսինքն հանուր առմամբ դուք դրական միտում եք տեսնում։ Դրական միտում կա, ու դրական միտում կա դեպի առաջ քայլեր անելու, մնում է դեր միջև դժվարանելու։ Այսինքն դրսից դեպի, այսինքն նախարարություն վարչական կառույցները դրական դեպի դրական միտումի, այսպես ենթարկվում են դրական միտումի մեր ձևակերպմանը, իսկ խնդիրը հենց տեղերում է, կատարողական հիմնարկներում է։ Խնդիրն է, ասենք ասենք, նոր եթե դες ծառայության նոր աշխատակիցներ կդառնան, որ այդ փոփոխություն կա դեպի լավը, չնայած դեռ տեղերում խնդիրներ գտնվում են։ Ժամանակի ընթացքում, եթե այս քարը տեմպերը գնենք, մի քիչ պետք է ավելի շատ ասենք քարերը գնենք, ավելացնել, որ կնվազեն այն, ինչ ունենք խոսում ենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չէ, չենք վերջացրել, եթե կարելի նախատականը։ Ես նույնպես համոզվում եմ, որ 14 թվականի երկրորդ կեսից հետո վերաբերմունքը խմբի գործունեության վերաբերյալ։ Եթե շատ հարցեր մենք ուղղակի դիմում ենք ընթացիկ ու հրատապը, գիտեինք, որ պետք է վրաջը արդեն ավանդույթ է դարձի, որ պետք է ներկվի, այդ մասած փոփոխությունից հետո նույն կլինի օրինակու սպասարկում իրականացնել, հավատարմություն ապահովել է կամ ունի
հիվանդության դիմքով անցածելը, այդ 14-ի երկրորդ կեսից հետո զգալիորեն տեղաշարժ եղա։ Բայց այդ մասում դա դեռ բավական չէ, որպեսզի մենք ասենք իրավունքները կարող են պաշտպանվել։ Պետք է ավելի խորացնել այդ համագործակցությունը եւ ավելի համակարգային խնդիրների լուծման լուրջ անմահական ես ավելացնեմ, որ ինչպես իմ պատմում ասեց, հակառակորդության հետ կապված, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում չկա հակառակորդության մասին օրենքը եւ հակառակորդության փաստորոշ այդպիսի 14-ի 1-րդ հատվածով դերկոցով սահմանադրությունը որպես մեռածոտված ճակատը, որ մեռածոտված է համարվում, եւ դրա լուծումները չի կդնվում այլ օրենքներով եւ նման օրենքը չկա, որով հնարավոր լինի աշխատանքներ տանել եւ փաստաբանները կարողանան փաստեր խտրականության երևույթը եւ արկայությունը քրեակատարողական հիմնարկություններում, դեռ այդ հիմնախնդիրը կա եւ մնում է այդ կազմատիպային մոդելը, թե ինչպես քրեակատարողական հիմնարկության ներսում դատապարտյալների եւ քրեակատարողական հիմնարկությունների աշխատակիցների թե մեծարարության շրջանում, ասենք որ ինքն իրենով դատապարտյալները իրենք համարվում են խոցելի խմբեր, խտրականության ենթարկված խմբեր, այն պայմանում, իսկ որ արդեն իրենք ուժեն գալիս հասարակության մեջ, իրենք դիտարկում են որպես իրենք ինքնով դիտարկում են որպես նախկինում դատապարտվածներ եւ հասարակության ոչ լիարժեք խմբեր, այսինքն պետք է տանել աշխատանք, պետք է կազմատիպային մոդելման կոտրել այդ կազմատիպային մոդելը եւ պետք է խոցելի խմբերի հանդեպ դրսեւորվի ոչ խտրական վերաբերմունք, դրա միակ երկը դա օրենքի կիրառումն է, ունենա օրենքը եւ կարողանա աշխատել համապատասխան օրենքի շնորհիվ։